խնդրի մասին մտածի։ Իմ տպավորությունը, թե Նիկոլ Փաշինյանը իրական Հայաստանը ավելի շատ տեսնում է արևմտյան Ադրբեջանի կոնտեքստի մեջ։ Տպավորությունս այդպիսին է։ Դուք կարծում եք, որևէ մեկը լուրջ մտածում է, թե Արարատ սարը, սենց Արարատ սարի վրա մենք աչք ունենք, մեզ համար դա սիմվոլ է, բայց դուք երբևէ որևէ ողջամիտ քաղաքական սենց գործիչ նախկինում լսել եք, որ մենք ասենք, այս Արարատը գնան գրավենք եւ այլն եւ այլն։ Բայց անլուրջ է։ Դա մեզ համար սիմվոլ է, մեր ազգային ինքնության մի մասն է, բայց դա չի նշանակում, որ մենք նման կարգի ծրագրեր ենք ունեցել։ Այդ կարգի ավանտյուրիզմը ոչ ոք չէր տարավ։ Հիմա ինչ անում է այդ տեսանկյունից, Արարատը չի, Արագածն է եւ այլ եւ այլ, դա ինքը անում է ոչ թե Թուրքիայի համար, ինքը անում է հենց մեզ, մեր ներսում, մեր ազգային սիմվոլները, մեր ինքնության մաս կազմող պատկերացումները, մեզ, մեր պատկերացումները մեր մասին, ինքը դա է քանդում։ Թուրքիայի համար չի անում։ Ցեղասպանության ճանաչումը, այո, սա ինչ որ մի կոմպոնենտ էր, որը իրոք փոքր, բայց մաս էր կազմում մեր անվտանգության։ Դե ցեղասպանություն ապրած ժողովուրդը